Երբ 1893 թվականին ապագա վարդապետ Կոմիտասն ավարտում է իր ուսումնառությունը Գևորգյան ճեմարանում, նա կարճ ժամանակ անց նշանակվում է այստեղ ուսուցիչ եւ սկսվում է նրա մանկավարժական գործունեության շրջանը եւ նա հետագայում պետք է դառնա այս ոլորտի, մասնավորապես երաժշտական կրթության մանկավարժներից գուցե լավագույնը եւ ամենամեծ ջանասիրություն ներդրած անձնավորությունը։ Այստեղ շատ հետաքրքիր մի հանգամանք կա, գուցե զուգադիպություն, գուցե աստվածային նախախնամություն, որ Խրիմյան Հայրիկ կաթողիկոսը Մկրտիչ առաջին Վանեցի, ինչպես պաշտոնական գահացանկում նա ներկայացված է կաթողիկոսների այդ գահացանկում, նա իր կաթողիկոսական ձեռնադրումը եւ օծումը ստացել է Կոմիտաս վարդապետի ծննդյան օրը, հենց այդ նույն թվականին, սեպտեմբերի 26-ին, եւ դրանից ընդամենը 10 օր անց, հոկտեմբերի 5-ին, հենց այս նոր ձեռնադրված կաթողիկոսի հրամանով է փաստորեն ուսուցչական գործունեության կոչվում Կոմիտաս վարդապետը Գևորգյան ճեմարանում։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։